Շատ բարևներ ձեզ, ոնց եք, միած սենց արագ լայվ անեմ, որովհետև 2 օր է, միևնույն է, ես ինչքան էլ մեսիջ եմ թողել, որ ուզում եմ հետո վերլուծություն անեմ, անդադ մեսիջներ է գալիս, ուզում եմ բացատրեմ, ինչու եմ ավելի ուշ ուզում լայվ անել, վերլուծական, շատ բարևներ ձեզ, բայց որ ասում եմ նախքան նավակից բուն իմաստին անցնելը ձեզ բոլորիդ ուզում եմ շնորհակալություն հայտնել երեխոս ծնունդը տայս ջիգարով շնորհավորելու համար ինքը շատ զգացված է հետո խոսում եմ եւ այլն շատ ոգևորված sense բան այնպես որ ձեր ջերմությունը որ փոխանցում եք իրոք տեղ է հասնում եւ շատ սիրտ է տաքացնում ինչի համար շատ շնորհակալ եմ Եվ հիմա ուզում եմ անցնել նավակի բուն իմաստին, բարևներ ձեզ Ես գտնում եմ, որ Էրդողան-Պուտին հանդիպումից պետք չի կատարել ժամանակից շուտ որևէ եզրահանգում, որևէ շրջադարձային իրադարձություն ավետող դա լինի դեպի կատարյալ խաղաղություն կամ դեպի կատարյալ մեծ մասշտաբներով ինչ-որ ռազմական բախում չի լինելու, այլ, այսպես ասած, դիվանագիտական լեզվով են ուրեմն հայտարարություններ անում, որ երկու կողմերը որոշեցին պահպանել ստատուս քվոն, հիմնական խնդիրը Սիրիան էր եւ ոչ միայն Սիրիան, ես այս լայվը անում եմ ի հավելումն մյուս նախորդ վերլուծական լայվի գրեթե 2.5 ժամանոց, որը արժի վերադիտել, որովհետեւ մենք պետք է տեսնենք ինչպես է թուրքական կողմը ռուսական կողմի հետ իր հանձնառած պարտավորությունները իրականացնում Իդլիբում եւ արդեն ինքնաթիռի մեջ Ռուսաստանից թռնելիս դեպի Թուրքիա Էրդողանը ես ինչպես իմ ձայնային այսպես հաղորդագրություն էի թողել Telegram-ում, ասել է, որ անպայման ինչ-որ արտահոսք ամենաառաջինը թուրքական կողմն է ունենալու եւ դա իսկապես իրեն չուշացրեց արտահոսքի չէ ինքը այսպես մի տեսակ փոքր տվեց ինչ-որ մի նշան որ շատ հնարավոր է որ ինքը առհասարակ իբրև թե այսինքն վաղ թե ուշ ասում է մենք Սիրիայից դուրս ենք գալու եւ թողնենք դա սիրիացի ժողովրդին ինչ որ այսպեսի հայտարարություն բայց գետնի վրա այն ինչ որ տեղի ունենում Իդլիբում, Աֆրինում, նույնիսկ Դարա, որը կրկին շրջաններից մեկն է եղել ամենաթեժ ռազմական բախումների եւ այդտեղ եղել է այսպես կոչված սիրիական ընդդիմության stronghold, հա, բաստիոններից մեկը թուրքական հովանավորչությամբ այնտեղի արևմտյան կողմում եւս արդեն այսօր բախումներ են եղել, այսինքն մենք պետք է սպասենք ինչ ռազմական գործողությունների, պետք է սպասենք ինչ հայտարարությունների Այս ընդհանուր հանդիպումից հետո կատարված հայտարարությունները շատ դիվանագիտական էին եւ ռուսական կողմից եւ թուրքական կողմից իրենց բնույթով իրենք չեն տարբերվում Իդլիբի շուրջ կամ Սիրիայի շուրջ նախորդ նման բանակցություն հանդիպումներից Երկու հետաքրքիր օրինաչափություն է միշտ լինում նման հանդիպումներից հետո, ահա այսպես ինչպես երեք Էրդողանը ինքնաթիռում իբրև թե դրական ինչ-որ սիգնալներից է խոսում եւ այլն, սովորաբար մեկ բան է, որ տեղի ունենում այս շաբաթվա ընթացքում տեղի կունենա, դա ավելի լուրջ, ավելի ծավալուն արտահոսքն է լուրերի, այսինքն փակ քննարկումից Պուտինի հետ, ինչ փոքրիկ կետեր կհանվեն, ինչ-որ այլ ձևով կարծարծվեն, ինչպես որ օրինակ, այլ ձև ասելով մեղմ եմ ասում, իր սրտի ուզածով Էրդողանը կներկայացնի, ինչպես որ Արցախի մասին արված հայտարարությունը երկու երկրների, թուրքական, ռուսական ընդհանուր, ինչպես էր կոչվում հայերեն, աղդամում գտնվող, ակնայում գտնվող այդ կառույցի մասին Պուտինի հայտարարությունը օրինակ 10-ից ներկայացրել են որպես Պուտինի հայտարարություն, որ ինքը ողջունում է ինչ-որ Թուրքիայի դերը Ղարաբաղյան կարգավորման գործում եւ այլն նման բաներ ինքը կանի, ես մտածում եմ, որ դա տեղի կունենա Յենի շաբաթ օրաթերթում, կամ ինչ-որ մի տենց կգտնի էլի, տենց մեկին ունի ինքը որը անընդհատ այդ արտահոսքերը իրականացնում է, ներկայացնում է, շատ բարևներ ձեզ եւ երկրորդ բանը, մնայուն կայուն, սա հատկապես շատ քաղաքակիրթ եւ սահմանադրաբարո ընդդիմությանն եմ ասում,
որ ցանկացած հայտարարություն 2015-ից ի վեր ինչ Սիրիայի շուրջ համաձայնեցրել է Թուրքիան, Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության հետ Սիրիայի կապակցությամբ ամենաառաջին շրջանցողը եւ խախտողը եղել է ինքը եւ իր խախտումներն ու շրջանցումները ամբողջապես արտերացրել է շատ այսպես կասկածներ հարուցող ամենակիչը, ինչ որ միջազգային նորմատիվային դրույթներ ցիտելով, միաժամանակ բնականաբար ստանալով քննադատություն միջազգային հանրությունից, որ թե ինչ ես ասում էլի, ես ապօրինի բաներ ես անում եւ այլն, ինքը այդ վակուումը իր դեմ ստեղծված ինֆորմացիոն վակուումը իր իսկ ստերի հետևանքով ինքը միշտ կոծկում է հերթական ռազմական ուժային ինչ որ տակտիկաներ նախաձեռնելով Սիրիայի տարածքում, Իրաքի տարածքում հիմնականում իշա ՆԱՏՕ-ի մենք կտեսնենք նաև ինքը նոր մանևրելու մեծ հնարավորություն է ձեռք բերել Աֆղանստանում ցավոք սրտի կոկոլի միջոցով, որովհետև եթե Արցախի շուրջ այս թավշյա յեթիմները որևէ ավանտյուրաներ չնախաձեռնեին գեոքաղաքականությունը ողջ տարածաշրջանով կենտրոնական Ասիայից մինչև Մերձավոր Արևելք եւ անգամ Հյուսիսային Աֆրիկա այլ կերպ կլիներ սա նաեւ հատուկ նրանց համար ովքեր գտնում են որ փոքրիկ երկիրը չի կարող ունենալ մեծ գեոքաղաքական մեր ազդեցուցիչ դեր դա այդպես չէ մենք հենց այն butterfly effect-ն ենք որպես երկիր այսինքն մենք այդ այսպես կոչված թիթեռնիկի էֆեկտն ենք ես մի հատ այդպես վերնագրով մի տարի առաջ գիտե լայվ էի արել կամ այս տարի I think it's anyway ես այդ կցեմ երևի դա Գարբաչովի մասին էր լայվը բայց այնտեղ այդ ֆենոմենը ներկայացում է իրոք մենք կարող ենք այդ մեծ փոփոխությունը բերել եւ դա հստակ գիտակցելով էր որ թուրք-ադրբեջանական եւ առհասարակ այսիգիլական մուսուլման եղբայրների եւ այլն նաեւ Իսրայելի կողմից Իրանի դեմ թիրախավորված քաղաքականության մի ամբողջ եթեների կույտ անմիջականորեն վերաբերում է եւ կվերաբերի Հայաստանին որպես աշխարհագրական այդ կետը որտեղից մենք կարող ենք մեծ գեոքաղաքական շրջադարձերի օրինաչափություններ ստեղծել բոլոր աշխարհաքաղաքական ուժերի հետ, տարածաշրջանային երկրների հետ հարաբերվելիս։ Այսինքն մենք շատ բաներ վերագնահատելու, վերամտածելու տեղ ունենք, շատ լուրջ խնդիրներ, որոնք մենք պետք է արծարծենք հատկապես էլիտայի մակարդակով, ինչը ես շատ մեծ ցավով ասում եմ, որ տեղի չի ունենում, որովհետև մենք հիմա կարող ենք հետաքրքիր հնարավորություններ ստեղծել եւ հետաքրքիր պտուղներ քաղել իսկապես կարող ենք այնպես որ ես տեսնում եմ մեր ներքաղաքական խնդիրների եւ ինչ որ այսպես թայֆայական տարատեսակի համար շատ մանրախնդիր տարաձայնությունների պատճառով իրար հետ առողջ երկխոսություն չունեցող էլիտայի երևույթը որպես մաքսիմալ կործանարար այս առումով որովհետեւ նույնիսկ եթե մտածենք օլիգարխատի կամ մեծ պաշտոններ կամ միջազգային արենայում տարածաշրջանային արենայում մեծ հեղինակություն ստանալու դրանից դիվիդենտներ քաղելու իրենց ամբիցիաներին, որոնք արտահայտվում են իրենց բիզնեսներում, իրենց քաղաքական տարբեր նկրտումներում, ապա իմ ասացի տեսանկյունից, այսինքն տարածաշրջանային եւ միջազգային շրջադարձեր ստեղծելու հնարավորությունների տեսանկյունից իրենք շատ ավելին կարող էին քաղել, քան այսպես մանրախնդիր ինչ որ երևույթների յետևից գնալով իրար հետ չկարողանալ համագործակցել, բանակցելը, կոնֆուզ ստեղծելը իրենցից յուրաքանչյուրի ենթարկվող իրենց յուրաքանչյուրի ներքևում գտնվող ամբողջ պիրամիդներ եւ մեր փոքր ազգը այսպես պարակտած են պահում։ Ուրեմն ես շատ մեծ ցավով եմ այս մասին խոսում, որովհետեւ չկան իսկապես հմուտ դիվանագիտական շրջադարձեր իրականացնելու քաղաքացիական դիվանագիտական, ռազմական դիվանագիտական այսպիսի նկրտումներ մեր որևէ օղակների կողմից, լինի իշխանություն թե ընդդիմություն, չկա լուրջ երկխոսություն այլ երկրների հարց լուծող երկրների եւ այս էլիտաների միջև, ինչը ցավալի է, կարող է եւ բերում է եւ հասցնում է այն կորստին Ինչին մենք ականատես ենք լինում, ուրեմն սա Սիրիայի եւ Իդլիբի պահով, մեր հնարավորությունների պահով իմ գնահատականն է, այդ հանդիպումից ոչինչ չի փոխվել, կարող են այսօր մի քանի այսպես կծկտուր լուրեր եկավ թուրքական տելեգրամ ալիքներից, որ միգուցե ինչ որ փոխզիջումներ լինեն Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև
Արցախի հետ կապված, Հայաստանի հետ կապված, ես կրկին ուզում բոլորիդ հիշեցնել, որ Թուրքիան ոչինչ էր, մինչ 2018-ը տեղի ունեցած իրադարձությունները Արցախի հիմնախնդրի լուծման գործում։ Դա բացառապես գտնվում էր ԵԱՀԿ եռահամանախագահողների Ֆրանսիայի, ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի Դաշնության տիրույթում։ Ներկայումս ուրեմն մենք ունենք 3 հետաքրքիր մակարդակներ այս բոլոր խնդիրների ուրեմն լուծման ճանապարհին։ Վերին համակարգը հենց նշածս 3 երկրներն են՝ ԱՄՆ, Ֆրանսիա, Ռուսաստանի Դաշնություն, որոնք ներկայումս խրթինագույնս ուղղակի ներգրավված են տարբեր տարածաշրջաններում, Հյուսիսային Աֆրիկան չէ, նաև Արդեն Խոր Աֆրիկա, Կենտրոնական Ասիա եւ Մերձավոր Արևելքում անվտանգային գեոքաղաքական նոր գոտիների վերաբաշխմամբ իրար միջև հատկապես կապված ԱՄՆ-ի զորքերի դուրս բերման հետ, իսկ դա նաև տեղի ունենալու որքանով հասկանում ենք Սիրիայում եւ Իրաքում եւս որոշակի փոփոխություններ նաև Լիբանանում սրա հետ կապված, որ Ֆրանսիան է վերցնում ավելի կենտրոնական բեմը, բայց Ֆրանսիա մնացյալ առանց ԱՄՆ ներազդեցության, այսինքն Ֆրանսիա, որը ԱՄՆ-ի եւ Բրիտանիայի հետ կոնֆլիկտի մեջ է ՆԱՏՕ-ի շրջանակներում, Ավստրալիան այստեղ չեն բերում, նշանակում է, որ նա միգուցե չունենա այդ ռեսուրսը դիմակայելու թուրքական ներազդեցությանը այդ նույն շրջաններում եւ նաեւ ռուսական ներազդեցությանը, ընդ որում Ռուսաստան այս ներազդեցությունը օգտագործում է Եվրոմիությունից որոշակի քաղաքական, արտաքին քաղաքական դիվիդենտներ շահելու համար, եւ մենք այս հոկտեմբեր ամսվա բլոկում այս մեծ եռյակը, որ նշեցի, իրենց մակարդակի վրա այնտեղ Բրիտանիան էլ հավելեք ՆԱՏՕ, Ռուսաստանի Դաշնություն հարաբերություններ, Ռուսաստանի Դաշնություն, առանձին Գերմանիա, առանձին Ֆրանսիա, առանձին Բրիտանիա, առանձին ԱՄՆ հարաբերություններ, ասելի Չինաստանը չհաշված, այսօր Չինաստանից չեմ ուզում խոսել։ Ուրեմն այս մակարդակում մենք այս ամսվա մեջ տեսնելու ենք գազային նավթային շուկայի շուրջ վարվող որոշակի բանակցություններ, Իրանի միջուկային համաձայնագրի շուրջ վարվող որոշակի նոր փոխհարաբերություններ, ռազմական գործողությունների նոր հետաքրքիր կառավարման համակարգեր թե Մերձավոր Արևելքում, թե Աֆղանստանում, ասենք օրինակ Աֆղանստանում խոսք է գնում, որ Ռուսաստանի Դաշնությունը թույլատրելու է ԱՄՆ-ին օգտագործել իր ռազմաբազաներից ոմանք տալիբներին դիմակայելու համար, մենք տեսնում ենք Տալիբան, Տաջիկստան բախումները, մենք տեսնում ենք հետաքրքիր Չինաստան-Տալիբան, այսպես ասած, դինամիկան, այսինքն այդ մեծերի մակարդակով ոչ մի բան պարզ չի։ Հոկտեմբերի վերջին տեղի ունենալու G20 գագաթաժողովը, ու մինչև այդ գագաթաժողովը, այսինքն համրենք սեպտեմբերի ՄԱԿ-ի գագաթաժողովից մինչև G20-ի գագաթաժողով ընկած հատվածում, այն ամենը, ինչ այս ուժերը քննարկել են ՄԱԿ-ի կուլուարներում եւ արտգործնախարարների մակարդակով, չգիտեմ, ՆԱՏՕ, Ռուսաստանի Դաշնություն, ԱՄՆ, Ռուսաստանի Դաշնություն, Գեշտաբի մակարդակով, արտգործնախարարների, տարբեր կուլիսային մակարդակներով, մենք տեսնելու ենք այդ բանակցությունների, որոնց մեծ մասը հայտարարված չի, իրենց բովանդակությամբ հանրայնացված չի, մենք տեսնելու ենք այս երկրների դիրքավորումը, այս նշածս տարածաշրջաններում հատկապես Աֆրիկան, Մերձավոր Արևելքը, Կենտրոնական Ասիան, հետո գալու է երկրորդ մակարդակը, դրանք արդեն Թուրքիան, Իրանը, Իսրայելը, այսինքն երկրորդական էշելոն հանդիսացող երկրներ, որոնք անմիջականորեն ինչ-որ դիրքորոշում են վերցնելու այդ վերևի շերտինի իրականացրած որոշակի նոր շրջադարձային դիրքավորումներում։ Այնտեղ օրինակ մենք կարող է տեսնենք շատ ազդեցիկ Հունգարիա Եվրոմիությունում, մենք կարող ենք տեսնել այլ երկխոսություն Ֆրանսիայի եւ Բրիտանիայի միջև, դրանից բխող մնացած Եվրոմիության երկրների վերաբերմունք, մենք կարող ենք տեսնել ինչ է կատարվելու ՆԱՏՕ-ի ներսում եւ այլն։ Հետո նոր դրանցից ներքև արդեն մեր պես երկրներն են, արդեն Սիրիան է, արդեն Հայաստանն է, թեկուզ եւ ինչու՞ չէ նաեւ Վրաստանը, Կենտրոնական Ասիայի երկրները, Հինգստանները նախկին խորհրդային, որտեղ մենք ունենալու ենք փաստորեն մեր ռեակցիան այդ կատարվող շրջադարձային փոփոխություններին։ Եվ
քանի որ այդ մանևրերի դաշտը շատ ավելի ծավալուն է այս տարի, քան նախորդ տարիների ընթացքում, եւ քանի որ իսկապես սահմանագծային է այդ իրադարձությունների փոփոխության իրույթում Զանգեզուրի միջանցք հասկացությունը, Նախիջևանի միջանցք հասկացությունը, որտեղ այս երկու հասկացություններն են, որ կանխորոշում են, թե այդ երկուստեք, այսինքն Մերձավոր Արևելքում, Կենտրոնական Ասիայում կատարվելիք շրջադարձերը ինչպիսի դինամիկա են ունենալու։ Այդ իսկ պատճառով է, երբ որ ներկայումս տեսնում եք, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը բերում է այսքան մեծ քանակի զինամթերք, զրահատեխնիկա, օդուժ, բերում է ամբողջ բաժիններ, չէ, ռազմական, կներեք, որ բառը չեմ հիշում հայերեն ճիշտ ասեմ։ Իրենք դա բերում են ոչ միայն զուտ Զանգեզուրի միջանցք, որը Իրան-Ռուսաստանի Դաշնություն կապ է պահում, կամ ինչպես շատերը գրում, ասում եք, իսկ միգուցե իրենք Հայաստանի հետ ինչ-որ բան պաշտպանեն մեզ ու չգիտեմ ինչ, այս երկրները ի տարբերություն մեր թայֆաբազների, իրենք իրականացնում են իրենց ռազմավարությունը, այսինքն իր բարձրացրած զինուժի քանակը, որակը, գումարած կոպտությունը, կոշտությունը դիվանագիտական լեզվում, ինքը ոչ թե համապատասխանում է բուն Հայաստան-Ադրբեջան խնդրին, այլ ինքը համապատասխանում է Իրանի Իսլամական Հանրապետության երկու միանգամից թև կազմող տարածաշրջանային մասշտաբի սպասվող, կանխատեսվող շրջադարձերի, որոնց մի մասը, եթե ոչ բոլորը, իրեն համար անցանկալի են, իսկ այն էլեմենտները, որ անցանկալի են, իրենք այդ էլեմենտների մեջ գտնելու են կառավարելի սահմանը եւ փորձեն կառավարելի դարձնել, իրենց կողմից վերահսկելի դարձնել, ինչ գործընթացներ, այսինքն այդ զինուժի կուտակումը ոչ միայն ուժի ցուցադրումը բուն միայն Ադրբեջանին, որ բնականաբար ընդեղ Ալիևի ծաղրանկարը Ալիևին ճիշտ են անում, Էրդողանի պաստիլկա են անվանում, առանձին դիվանագիտական բանակցությունների բլոկ են վարում ուղղակի թուրքական իշխանությունների հետ կոպտորեն իրենց ցուցադրելով, որ Ադրբեջան-Թուրքիա այդ սերտաճումը Իրանի Իսլամական Հանրապետության դիվանագիտական կորպուսի եւ քաղաքականության այն բանին չի։ Դուք իրարդ ուզում եք քսակվեք, ուզում եք հարեմ մտեք, ինչ ուզում եք արեք, մենք ձեզնից յուրաքանչյուրի հետ վարելու ենք տարանջատման քաղաքականություն, Իրան-Թուրքիա մեկ պատմություն, Իրան-Ադրբեջան մեկ պատմություն, իրենք Ադրբեջանը չեն ճանաչում, այդ անունը չեն ճանաչում, Ալիևին չեն ընդունում, իրենք անվանում են Բաքվի ռեժիմ, Բաքվի դիկտատոր, եւ շատ կոշտորեն են խոսում։ Բնական է, որ Թուրքիան օգտագործում է Ադրբեջանին, Իսրայելը օգտագործում է Ադրբեջանին որպես գործիք ընդդեմ Իրանի, եւ Իրանը հիշեցնում է այդ գործիքին, կամ դու քեզ խելոք կպահես, տարածաշրջանի մասշտաբով գլուխդ կախ կպահես, կամ եթե փորձես զուպնդրյոշներ անել ու տենց Էրդողանի փոշին վրա նստած կհելնես, չգիտեմ ինչ կանես, քո էլ Էրդողանիդ էլ այն բանից։ Ու ինձ Տելեգրամում երբեմն գալիս են, ասում են, Իրանի Իսլամական Հանրապետության գենշտաբի պետը կամ այսինչ գործիչը հեղափոխության պահապանների կորպուսի այսինչ ստորաբաժանման հրամանատարը միգուցե պոպուլիզմ է բանացնում, միգուցե պոպուլիզմի համար են այսպես ասում, այսքան այդ հրթիռ կուղարկենք, այսքան այդ չգիտեմ ինչ, պոպուլիզմով զբաղվում է Թավիշ Անասունը, որին դուք 2018-ին բերել եք իշխանության։ Այսպիսի խրթին տարածաշրջանում չգիտեմ, էլի պետք է մարդ դեբիլ լինի այս կյանքում, որ իմանա, որ 50-ականներից ի վեր կա հսկայական մերձավոր արևելքի խնդիր, 70-ականներից ի վեր կա հարավ-արևելյան ասիական մեծ խնդիրներ, Աֆղանստանի մեծ պատերազմ, չգիտեմ, շարունակվող հյուսիսաֆրիկյան մեծ կոնֆլիկտներ, ու իրա եզի տեղ դրած լինելով մտածի, որ դե հիմա բան է, էլի պոպուլիզմ է, էլի։ Այսքան ճնշումների ու եսիմինչերի տակ գտնվող Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում դուք տեսել եք որևէ թշնամի երկիր դիտմամբ կամ պատահմամբ ինչ որ մի զինատեսակ նետած լինի իրանց տարածք։ Այսինքն ես հասկանում եմ, որ ձեր մեծ մասը օգտվում է իրենց ռեսուրսներում Իրանի մասին տեղեկացված լինելիս, արևմտյան ռեսուրսներ, ինչ որ բրիտանական, ինչ որ ֆրանսիական եւ այլն։ Ձեր կարծիքով, եթե Իրանը այդքան դյուրին թիրախավորելի էր եւ
Այդքան դյուրին կարող էր ինչ-որ մեկի տակ ճկվել, ոնց որ Հայաստանը ու իր ժողովրդով հանդերձ ճկվել է ու մինչև հիմա ճկված է։ Ինքը քարտեզի վրա մնացած կլիներ կամ ինքը կունենար այն միասնականությունը, որը չեն կարող ունենալ ոչ իրաքցիները, ոչ սիրիացիները, ոչ լիբանանցիները։ Պետք է մի քիչ շատ մտածեք, էլի ավելի շատ մտածեք ու հասկանաք, որ Իրանը ունի իր դիվանագիտական շկոլան, ունի իր ռազմական դիվանագիտական շկոլան, պետք է ուսումնասիրեք գեներալ Սուլեյմանիի ամբողջ իրականացրած աշխատանքը, որ հասկանաք ինչ է նշանակում համապարփակ անվտանգային համակարգ, որը թույլ չի տալիս, որ իր տարածքին որևէ մեկը հավակնություն ներկայացնի, առաջինը, այսինքն իր սուվերեն ինքնիշխան տարածքային ամբողջականությանը ինչ որ մեկը հավակնություն ներկայացնի եւ երկրորդը առանց ներկայացնելու հնարավոր դարձնի այնպիսի ներքաղաքական կատաստրոֆա քաոս ոնց որ մեր մոտ իրականացվեց ոնց որ Սիրիայում ա եղել ոնց որ Իրաքում ա եղել Լիբիայում ա եղել որ հետո քեզ արդեն շան տեղել չդնեն որպես այդ երկրի քաղաքացի ուզած պետության ուզած զենքը ուզած քանակի զինվորը բերեն դնեն քո երկիր ուզած տեղում դիվերսիաներ իրականացնեն ահաբեկիչներ ներմուծելով ներդնելով ու հետո էլ քեզ ասեն եկել եմ քեզ սովորացնեմ մարդու իրավունք եւ ժողովրդավարություն Այսեն բոլոր Սորոս ազգի եթիմներին Պրադվինուտի ես իմ քանի դիպլոմ եմ ունեցող ու այդ եթիմների հետևից 2018-ին քայլած փողոց փակածներին պսվիշեց որ դուք որևէ կերպ չեք կարողանում պատասխանատվություն զգալ այն երկրի համար որը ունի կոնկրետ իրական աշխարհագրական դիրք Ինքը Դանիա չի, ինքը Շվեդիա չի ու իսկ Դանիան ու Շվեդիան Դանիայի անվտանգային համակարգը ու բանակի ռազմական դիվանագիտությունը մի հսկայական կոմպլեքս համակարգ է նույնը Ավստրիայինը եւ որ տանում են ձեր յետին բազանասումներով որ դնում եք ինչ-որ բաներ վիդեո են դնում կամ ինչ-որ նկար է մի հատ դյադյա է ասենց պարզ կուրտկայով ինչ-որ տենց պորտֆելը ձեռը ասենց բռնած ասենց գնում է ու ասում են սա Ավստրիայի, չգիտեմ ինչ գրողուսև ցավնը, որը գնում է աշխատանքի առանց թիկնազոր, առանց եսի ինչ։ Մի հատ այդպես յետիմություն ցույց են տալի Նիդերլանդներում։ Դուք հասկանում եք, որ ՆԱՏՕ-ն իր ամբողջ անվտանգային համակարգը այնպես է դրել խորացրել այնպիսի հսկայական միջոցներով, նշածս կետերում, Կենտրոնական Ասիա, Մերձավոր Արևելք եւ Աֆրիկա, որ ի սկզբանե ապրիորի հնարավորություն չի տալիս որևէ արտաքին վտանգ, արտաքին ուժից եկող սպառնալիք բուն իր երկրի տարածքում։ Դրա համար այդ երկրի ղեկավարները կարող հեծանիվ քշելով գնան գործի, որտեղ կա ՆԱՏՕ։ Իսկ դուք չեք կարա։ Ու ՆԱՏՕ-ն է այս պատերազմների հեղինակը։ Ու ՆԱՏՕ-ն է ձեր անասուն հկայական դեբիլ աշխարհայացքի հեղինակը։ Իսկ երբ որ դուք գործ ունեք այնպիսի երկրի հետ, ինչպիսին Իրանն է, որը ուղղակի իր ամբողջ ռազմավարությունը հիմնել է ՆԱՏՕ-ին հակազդելու քաղաքականության վրա, դուք կարող եք հասկանալ, թե այդ նպատակից ելնելով ինքը ինչպիսի տրամաբանության եւ ինչպիսի մասշտաբի անվտանգային համակարգ է ստեղծել իր համար։ Այսինքն իր պլանկան որտեղ է դրել։ Ինքը իրեն չի համարում ինչ որ խղճուկ ճկլասի երկիր կամ հասարակություն, որին ինչ որ մեկը պետքա գա փրկի կամ սովորացնի ինչպես ապրել։ Դա է իրական սուվերենության զգացողությունը։ Եվ անկախ նրանից ինչպիսի սանկցիաներ էին, անկախ նրանից ինչպիսի հետապնդումներ էին եւ այլն, իրենք կարողացան թե դրոնային, թե հակադրոնային համակարգեր մշակել, թե հոբ համակարգ մշակել։ Իրենք ունեն միասնական հզոր բանակ, իրենք հսկայական դասեր են քաղել Իրան-Իրաք պատերազմից, այդ քաղաց դասերի հիման վրա ձեռք են բերել ռազմական նվաճումներ տարածաշրջանի այն կետերում, որտեղից իրենք սպասում են ցանկացած որակի սպառնալիք եւ հետո այդ ռազմական հաջողությունը թարգմանել են քաղաքական կրեդիտի, հետո տարածաշրջանային եւ միջազգային մակարդակների քաղաքական կրեդիտի, որը եւ հիմա օգտագործում են։ Իրանք փոքր մասշտաբով չեն մտածում իրանց մասին։ Այդ մեր մասշտաբն է, Պազեզդի Վարդուշ Վալոդ մասշտաբ։ Ու որ ամեն Վալոդի Վարդուշի թվում է, որ ինքը պերֆեկտիվի նայելով տիրապետում է Ռուսաստանի, ԱՄՆ-ի, այնտեղ չգիտեմ Թուրքիայի, Ֆրանսիայի հետ փոխհարաբերությունների կոմպլեքս համակարգերին։ Այ այդ է պոպուլիզմը։ Իրանը պոպուլիզմով զբաղված չէ, Իրանը 100%-անոց
ինչ ասեմ, 100-ից ավել տոկոս նվիրվածությամբ, հիմա զբաղված է իր սուվերեն տարածքը պաշտպանելով այն գեոքաղաքական նպատակի պլանկային համեմատ, որ իր առջև դրել է հակա նատոյական, հակա իրեն ճնշեն, որ ինքը ինչ-որ միջազգային ֆինանսական ինստիտուտների ոչ արդարացի համակարգերի ակաժները կախ շունիկի պես լսող ինչ-որ չկլասի երկիր դառնա, որ իրան ինչ-որ մեկ ասի, գիտես, դու միջուկային ֆիզիկա չես կարող զարգացնել քո երկրում, որովհետև Իսրայելը տենց է որոշել։ Ինքը ասում է գրողի ջանդամիս է տենց որոշել։ Եթե ինքը տենց է որոշել իր երկիր թող չլինի вообще։ Մեզ ոչնչացնում բնաջնջում են այս իսկ պահից եւ չկա ոչ մի լիդեր, ոչ մեկ չկա, որ դուրս գա ու ասի ոչ ոք իրավունք չունի հանուն իրենց ինչ որ խաղերի եւ մանևրերի մեզ զոհաբերել։ Ոչ ոք չկա։ Ուզում է իշխանություն, ուզում է անդիմություն, իշխանությունը ծախված է, բայց անդիմությունը չկա, պլանկան ցածր է։ Չկա ազգային անվտանգային մտածելակերպ, որը արտաբերվում է լիդերի բերանից։ Հնչում է Սերժ Սարգսյանի բերանից, հնչում է երբեմն Քոչարյանի բերանից, բայց չկա համակարգված միասնական ընդդիմադիր աշխատանքը։ Կա թայֆաբազություն, ինչքան ուզես։ Ու կա գնալ ազգային ժողով յանեմ թե գործի, ապօրինի ազգային ժողով, սահմանադրությունը խախտած ազգային ժողով, նոյեմբերի 9-ից բխող ապօրինի հայտարարությունից բխող գործողություններ իրականացնող ապօրինի ազգային ժողով, այսինքն չկա որևէ ազգային այս խնդրում եւ չի կարող ոչ Իրանը, ոչ Ռուսաստանի Դաշնությունը ներգրավել Հայաստանի շահը նկատի ունենալով, քանի դեռ չկա լիդերների այն խումբը են բույլը, ով որ այդպիսի առաջադրանք կդնի այդ երկրների առջև, ինչպիսին որ դնում է Իրանը, մյուս երկրների առջև, չչկվելով դիվանագիտական ճնշումներին, չչկվելով ռազմական դիվերսիաներին, տնտեսական դիվերսիաներին, բա իհարկե եթե դու հայտ ես ներկայացնում ու քո աշխարհագրական դիրքը այդքան կարևոր է, որ ցանկացած մեկը այն պետք է փորձի մաքսիմալ իր օգտին շահարկել, դու պարտավոր ես նախ ինքդ համակարգել քո մտածելակերպը, նախ ինքդ վեր կենալ ու խոսել։ Թե չէ մենք նստում ենք նայում ենք Էրդողանը Պուտինը ինչ խոսացին, Մակրոնն ու Պուտինը ինչ խոսացին, այս ինչն ու այն ինչը ինչ խոսացին, մենք պետք է օրակարգը թելադրենք։ Եվ դա չի կատարվում։ Դրա համար ես այսքան չեմ ուզում շատ հաճախակի լայվեր անել։ Ես հետևում եմ process-ներին։ Ամբողջ հոկտեմբերը լինելու է աշխարհաքաղաքական ուժային կենտրոնների դիրքավորման ամիս, հետո, այսինքն մենք պետք է նաև դիտարկենք, որ Էրդողան-Պուտին հանդիպումը, որը տեղի էր ունենում թուրքական դիվանագիտության տեսանկյունից տապալված Էրդողան-Բայդեն հանդիպումից հետո, ինքը ստավկաների ներկայացում էր, ընդհուպ մինչև հոկտեմբերի 30-31-ը, երբ որ Էրդողանը G20-ի գագաթնաժողովում արդեն հաստատագրված հանդիպելիս է լինելու Բայդենի հետ, այսինքն այս Էրդողանը մերձենում է Պուտինին չգիտեմ ինչ, կամ Բայդենը չհանդիպեց Էրդողանին, այս օբշի փաթեթը կարող է լինի ընդհանուր նատոյական մանևր, որով փորձեն Ռուսաստանին այսպես մի քիչ ռիլաքսի մեջ գցեն, որ տիպը բան էլի հայլի կարա Թուրքիան Սիրիայից դուրս գա, ինչու՞ չէ կարա նաև Ղրիմը ճանաչի որպես Ռուսաստանի Դաշնության մաս։ Բազար էր անում Էրդողանը։ Ես դրանից ոչ մի մեզ համար դրական կամ բացասական ոչ մի եզրակացություն չեմ կարող անել։ Մեր համար կայուն բացասական է, որովհետև այս նախապես նշածս տեղի է ունենում։ Նախապես նշածս, որ մենք ոչ մի բան, ոչ մի հայտ, ոչ մեկի չենք ներկայացնում։ Խելոք ուսի-պուսի թողնում են, որ այս իշխանությունը գնա, ապօրինի նոյեմբերի 9-յան հայտարարությունից հետո իրականացնի այդ հայտարարությունից բխող ապօրինի գործողություններ։ Իսկ ընդդիմությունն էլ թողնի, որ դա տեղի ունենա, ու փոխարենը զբաղվենք ինչ-որ բամբասանքներով, որտեղ դրանք կթողեն, որ ինքը ստորագրի, հետո կստորագրի, կպրծնի, կգնա, կամ իրան բան կանեն, չգիտեմ, այս ձևի կհանեն, կամ այն ձևի կհանեն, եթե вообще չհանեն, այդ չեք մտածել։ Փոքր մասշտաբի մտածող էլիտան, քաղաքական կամ բիզնես, այդքան պլոճիկ ունենա, ինչ ապուշություններ զոհաբերելով հանուն հայրենիքի, հանուն պետության ինչ-որ հայտ ներկայացնի։ Ես այդքան վստահ չեմ, որովհետև 3 տարիների, 3+ տարիների փորձը ցույց է տալիս, որ մեր էլիտան անասուն մեռնում եք էլ
էլի կներեք արտահայտությանս համար, որովհետև այնքան կորսված հնարավորություններ կա այս ֆոնում, այ հենց այս ամիսն է, երբ որ Թուրքիան այսպես խորացված առևտրով է զբաղվում, մենք կարող ենք լիքը բաներ անել, բայց չէ։ Ով ինչ ասում, խելոք սուսպուս անում են։ Գնացեք վրացիների հետ, ջերես վրացիներ, բանակցեք թուրքերի հետ, ինչ որ հաստատուղթ համաձայնացրեք, չգիտեմ ինչ արեք։ Ինչ որ եթիմ անասուն քրդի լամուկ Տազիկստանի բռնապետան ասում, ասենք Հելնում ասում է, տեսակ մենք զենքով չենք մտնելու Երևան, մենք ոտքով մեքենաներով ինքնաթիռներով ու ոչ մի գոշի բան չի անում։ Սաղ բան են անում, դրել են, Խտոնոյանին ձերբակալեցին, այսօր չէ Բերման ենթարկեցին, պատրոն Դավոյին Բերման ենթարկեցին։ Ինչ որ Կարեն Անդրեաս Օղլու մի հատ աննասուն Բեջուրա Աբդուլհամիդը թքել խնչել է, դրանից առաջացել է Կարեն Անդրեաս Օղլու։ Հելնում ինչ որ ապուշություն է ասում, ամբողջ մեր ինֆոդաշտը զբաղված է ամենատխմար տաղտուկ բաներով, որ կարող եք պատկերացնել, մանավանդ որ եթե համեմատում եմ այս ամիս սպասվող իրադարձություններին, հա, երբ որ դու հետևում ես, նայում ես Իրանի նակալը, որ բարձրացնում է դիվանագիտական լեզուն, Իսրայելի ստավկաները, Թուրքիայի պահվածքը, Թուրքիայի ներքաղաքական դաշտում թուրքական օպոզիցիայի պահվածքը, նայում ես ինչպես է Սիրիան կամաց վերադառնում միջազգային դիվանագիտական դաշտ, այսինքն ընդունվում է Ասադը, գալիս ես Հայաստան, արդեն գեղել չի սա, բառի բուն իմաստով Պապու Արտակնոցի անցք ու ներքև, ու գնալով գնում է ներքև, ու ոնց ասեմ, շատ տխմար բան է, որ ոչ մի դինամիկա անդիմությունը չի կազմակերպում, ոչ ոք փողոց դուրս չի գալիս, իրանք ինչ-որ տենց ինտերվյուներ են տալիս, ինչ-որ զրույցներ, ինչ-որ տենց նստում են ինչ-որ հանձնաժողովներում, այս ինչը թեժ ձևով չգիտեմ ինչ արեց այն ինչին, այն ինչը թեժ ձևով չի, ինչ թեժար է, ձեր թեժը միայն այն կլինի, եթե մենք ստանանք լուր, որ Հայաստանի Հանրապետության տարածքում, հատկապես Սյունիքում, Գեղարքունիքում, վխտացող թուրք շակալյոյի ինչ-որ ներկայացուցիչների բռնել են ու գերի են վերցրել ու դատում են։ Դա կլինի թեժ նորություն, հարգելի ընդդիմություն, որ հայկական բանակում այս զորավ միավորումները հրաժարվում են ծառայել թուրքական եթիմ անասուն Արշակ Կարապետյան շակալյոյին։ Ու երբ որ տազիկը մեր սահմանը հատում է, գյուլում են տազիկին, ինչպես որ դրված է իրանց երթման մեջ, այլ թողնեն թշնամին գա ու քայլի։ Դա կլինի թեժ նորություն, հարգելի ընդդիմություն, որ իսկապես մենք հայտ ենք ներկայացնում Իրանի հետ բանակցություններում, Ռուսաստանի հետ, ԱՄՆ-ի հետ, Ֆրանսիայի հետ բանակցություններում, մենք, ոչ թե աղրդաղը օմեգա ագենտը, մենք Հայաստանի Հանրապետության դիվանագետներ, որտեղ հիմա ընդ Թուրքիայի դիվանագետներ են նստած ագներում, պարտադրում են ոչ մի նոյեմբեր 9-յան հայտարարություն, որևէ գործարկման, որևէ բանակցության ենթակա չէ, քանի դեռ մենք ունենք այս թվով այսպիսի վերաբերմունքի արժանացող գերիներ Տազիկստանի բանտերում, որը դիկտատուրա է, այլ ոչ թե նստենք սպասենք ինչ-որ ամերիկյան կոնգրեսում, ինչ-որ ամերիկահայ լոբիստների ձեռք բերած ինչ-որ թաշկինակ օրինագիծ, որ յակ անցնի, յա չի անցնի, ինչ-որ մի OSCE սամիթում պասեյում, այսինքն ինչ-որ մի օրինագիծ, յակ անցնի, յա չի անցնի, հետո ընդդիմությունը կասեր մերոնցից այս ինչ մեկը պետք է գնար, բայց Նիկոլի դատարանը չթողեց, որ ինքը գնա, ու ինչպես բաներ, այդ արդեն թեժ չի, այդ ձեռնաշարժությունը, բարի ամենաբուն իմաստով, տենց էլ հասկացեք, արդեն լուրջ չեք ընկալվում, չի կարա լուրջ ընկալվի մեկը, որը կամավոր ընդունել է, գնա Դավաճան Անասունի հետ ընտրության, որովհետև դու հատկապես իմանալով, որ Դավաճան Անասունը ինչին կպնում է, կեղտոտում է, փչացնում է, դու չես կարա լինես 5 աստղանի, չգիտեմ քանի աստղանի կոնյակ, գնաս այդ խցանը մեջիցդ հանես այդ դարավոր հայկական հոտերի համերի չգիտեմ ինչը, թեկուզ և բյուրեղյա մի հատուկ պատրաստված գավաթի մեջ լցնես այդ կոնյակը ու դնես Իջևանի Արտակնոցի անցքի մեջ ու ասես, որ սա դեռ կոնյակ է, չես կարա դու այդ անես, ու դրան արդարացում չկա, ձեր էլեկտորատի առջևել, չկա դրան արդարացում, ձեր կոնֆորմիզմը չունի արդարացում, ու կապ չունի ես լայվ եմ անում, ես լայվ չեմ անում, ձեր ես ինչ թևը գտա, որ ես ես ինչի մարդն եմ, են ինչի չգիտեմ ինչն եմ, արդեն այն, որ դուք իրար հետևից խոսում եք, որ դուք իրար շարքերում, իրար դեմ ինչ-որ բաներ ունեք, այդ իմ համար ինդիկատոր է, որ դուք լուրջ չեք,
Այս ամբողջ մարտահրավերները դուք լուրջ սկանիրովание չեք անում, դուք չեք ֆիլտրացնում, դուք չեք դնում համազգային անվտանգային խնդիրներ որպես սանդղակ, որոնց շուրջ դուք պետք է համախմբեք մարդկանց։ Դուք անընդհատ ասում եք մարդիկ են ժեխ, մարդիկ են չեն հասկանում, դուք ինքներդ այդ ժեխագույնի հետ նստած ժեխանում եք։ Դուք պետք է այլ մակարդակի օրակարգ դնեք, ինչպիսին որ Իրանն է անում, եւ աճացնեք մարդկանց դեպի դա, ասելով որ սա մեր հայրենիքի համար է, մեր պետության համար է, որ մենք սրանից բխելով նաեւ ներքաղաքական, ներտարածաշրջանային փոփոխություններ ենք բերելու։ Եթե ոչ մենք արդեն Սիրիա ենք, մենք Սիրիա ենք այն շատ վատ թվերի 2011, 14, 16, կատաստրոֆիկ 18։ Հասկանում եք, ամբողջ Սիրիան վերածվել է 2009-ից մինչև հիմա մեկ համակենտրոնացման ճամբարի։ Սիրիացիների ձայնը, սիրիացիների կարծիքը իրենց այդ կատարվածի մասին լսելի չի աշխարհին։ Աշխարհը չի կարդում, այդ ձեր ասած քաղաքակիրթ աշխարհը, իսկ իմ համար ինքը ամենապրոստիտուտկա աշխարհն է։ Երբևէ չի անդրադարձել սիրիական հիմնախնդրին սիրիական տեսանկյունից։ Իրանք ասում են, Ասադը պետքա գնա ու վсё, ՆԱՏՕ-ն այդպես է որոշել։ Ձեր ասած քաղաքակիրթ Դանիան եւ Ավստրիան, որտեղի նախագահները հեծանիվով ու չգիտեմ ինչով են գնում գործի, իրանք բոլորը խախտել են ՄԱԿ-ի միջազգային իրավական նորմերը, հայտարարելով այլ երկրի ղեկավարի չգիտեմ ինչ։ Բայց ՆԱՏՕ-ն է իրանց ասել, իրանք խելոք հետևում են։ Ասե ինչու քրիքոր աղա, որովհետեւ միջերկրականի գազային ռեսուրսներ, օրինակ, որովհետեւ Մերձավոր Արևելքի ջրային ռեսուրսներ։ Այսինքն իրանց անվտանգային շահերից ելնելով, իրանք մեկ այլ երկրի հանդեպ թույլ են տալիս այն, ինչը թույլ չէին տա իրանց երկրի հանդեպ, իրանց քաղաքացիների հանդեպ։ Ու հիմա կամաց որ աշխարհը բացվում է Սիրիայի հանդեպ, ընդունում են Ասադին, ընդ որում Ասադին էլ բրավո, որ բազմավեկտոր պատերազմի ընթացքում քաղաքականություն վարելով, ինքը մնաց իշխանության բազմավեկտոր։ Չմնաց, Ռուսաստանը եւ Իրանը այո, ռազմական ամբողջական համագործակցություն Սիրիայի կառավարության հետ միասնական բանակներ, բայց ողջ ընթացքում Ասադը հետախուզական անվտանգային ծառայությունների մակարդակով կապի մեջ է գտնվելիս եղել Ֆրանսիայի հետ, ԱՄՆ-ի հետ, տարածաշրջանում Բրիտանիայի հետ, նույնիսկ իրեն այդ պահին վտանգի ենթարկող Սաուդական Արաբիայի եւ Էմիրատների հետ։ Այդպես է երկիրը պահում։ Որտեւ ամենաառաջնայինը քո երկրի սուվերենությունը պետք է լինի, ոչ թե ուրիշները ինչ են կարծում քո մասին։ Ինչևէ, այդպես պահելով եկավ հասավ, հիմա միջազգային հանրությունը բացում է, այսպես ասած, կամաց դռները Ասադի արչև, Սիրիայի արչև, ու մենք լսելու ենք այն բոլոր սարսափելի երևույթները, որտեղ են ունեցել այս պատերազմի ընթացքում։ Իմ համար այդ հիշեցնում է մի տեսակ եմ, որ երկրորդ համաշխարհայինի ժամանակ, որ 4-5 տարի շարունակ հսկայական համակենտրոնացման ճամբարներ, որտեղ միլիոնավոր անմեղ քաղաքացիների հանդեպ տեղի էին ունենում ամենասարսափելի մարդկությանը երբևէ իմացած հանցագործություններ։ Ու ոչ ոք դրանց մասին իբր չգիտեր։ Նույնը հայոց ցեղասպանության ժամանակ կոտորվում էր ու իբր թե աշխարհը ոչինչ չգիտեր, դուք էլ յանում բողոքում եք, խի աշխարհը չի անում բան, աշխարհը չի անում, որովհետև դու չունես այն իշխանությունը, որը պետք է աշխարհին ասի, իմ հետ սենց խոսա։ Ու դու գոհ եք։ Ամեն մեկը մի ձև էս յետիմին օգտագործում է։ Յետիմին ռազմական տրիբունալ նստեցնելու փոխարեն։ Ու երբ որ մարդիկ այսպես բացում են այդ համակենտրոնացման ճամբարները կամ այնտեղ Թուրքիայի բանից հետո էս կոմեկում մեկ է պատկերացնում եք ասում, այստեղ սենց ցեղասպանություն է տեղի ունենալուց եղել, մենք խաբար չէինք։ Այդ ամբողջ ընթացքում, որ այդ ցեղասպանությունը տեղի է ունենում, չէ՞, ոչ ոք քո մշակութային ժառանգության մասին էլ հոգ չի տանում, դու չկաս։ Ոչ ոք քո ազգը բնաջնջումից չի փրկում, դու չկաս։ Ոչ ոք քո ձայնը չի լսում, դու չկաս։ Երբ որ ասում եք ինչու են թուրքերը տազիկները այսպիսի արագությամբ կեղծում էր պատմությունը, ինչու են անպայման տոպոնիմները ամենաառաջնայինորեն փոխում, գալիս են այլ տոպոնիմներ են դնում իրանց լեզվով, ինչու են այնպես զատում այդ սահմանները ապօրինաբար, որ գյուղի մի ամբողջ գյուղը կիսվում է երկու մասի, որ մարդիկ կանգնեն ու նայեն տեսնեն իրանց տների հետ, իրանց կենթանիների հետ, իրանց ունեցվածքի հետ ոնց է վարվում շուն թուրքը։ Այդ ցեղասպանություն է։ Որովհետև ինքը անմիջապես վերցնում է այդ տարածքը, ինքը անմիջապես թուրքը փոխում է դեմոգրաֆիան։
Անմիջապես ինքը քեզ շնչելու տեղ չի թողնելու։ Այդ ցեղասպանությունը, որ ինքը անում է, հետո բրցնելու է, հետո ֆրալու է այդ մի օրը որ եկա, որ իրանց պետք է իբր թե դա դատաստան չի լինելու, չէ։ Պրոստը բանակցելու են։ Ասելու է դե արդեն թուրքեր են ապրում։ Հետո իր պատմության գրքերում դնելու է, որ 2020-ից, չգիտեմ այսքան թիվը, այդտեղ եղել է թուրքական գյուղ, այդտեղ եղել է տազիկական չգիտեմ ինչ, ու տենց կեղծ պատմություն է ստեղծում։ Ու քանի որ քո հակառակորդը քո թշնամին այդպիսին է, դու պետք է իր հետ մաքսիմալ, մանավանդ որ շուռ տված իսլամի հետևորդ է, այդ ակննդական ատամննդատամանը լրիվ ուրիշ ձև է հասկանում, դու այդ նույն հայլայն ձևերով իր հետ պետք է վարվես, դուք հայլայն տեսնում եք հայերի կողմից։ Լինի ընդդիմություն թե իշխանություն։ Ինչ է նշանակում, վայ, Տոնոյանի հետ միասին տանելու են Սեյրան Օհանյանին և Խաչատուրովին և բան, ինչ են գնում, մի գնացեք։ Բայց որ օրվա գեներալ եք։ Իսրայելում գեներալից հետը գթողներ իրանց հետը տենց վարվեին, թե Թուրքիայում, թե Իրանում։ Որտեղ է թույլ տալիս գեներալից հետը իր հետ տենց վարվեն։ Ինչ կապ ունի Ռուսաստանը կամ չգիտեմ ով կամ Եսիմով գրողուսով ջանդամը ձեզ ինչ է ասում։ Ինչ կապ ունի։ Դուք եք պրիսյակ կերածները, թե ով։ Ուշարը գցում եք ժողովրդի վրա։ Դուք ինքներդ չանելով այն ինչ-որ համապատասխանում է ձեր պագոններին, շարը գցում եք ժողովրդի վրա։ Ու ձև տալիս իբր մի բան գիտեք։ Իբր մի բան այնց պայմանավորված եք ու վաստակոյ գենիալնի պլան, հեսա վերջում չգիտեմ ինչ, նո, իրականում դուք տանում եք պարակչական գիծ, ընդդիմադիր դաշտը չեք միաբանում, դուք չեք անում զորբայություն, ոնց որ Սիրիայի Ասադն է անում, ոնց որ Իրանն է անում, ոնց որ Իսրայելն է անում, ոնց որ Թուրքիան է անում, դուք չեք ու не настаиваете на свое право, на свою же на своей же земле. Если ты не настаиваешь свое право, ինչի պետք է ուրիշ մեկը գա ու քեզ բան անի, ինչ այդ միջազգային հանրությունը, Մայց Տերեզայա ինչա, ինչ պետք է անի ձեզ։ Ես ինչի եմ պատմում այս շղթան, որովհետև հարգելի գեներալներ, օլիգարխներ, ինչ ռանգի ուզում ես գրզո աննասուն ետիմ շուն եղի։ Ուզում ես գրզո եղի։ Թուրքը քեզ այն բանի տեղից չի դնելու։ Քաղաքական էլիտա, դյադեր։ Այդ ձեր պարակչական անասունությունները գցեք մի կողմ, որովհետև այս Պուտին Էրդողան հանդիպումից հետո Սիրիայի հոտը ցույց է տալի, որ ինքը գալու է ստեղ, այդ Սիրիան գալու է Հայաստան։ Մեզ են վերածելու այդպիսի համակենտրոնացման ճամբարի, մեր ձայնը չի լսվելու, մեր կարծիքը ոչ մեկի չի հետաքրքրելու, մեզ այդ ոչ մեկ հաշվի չի նստելու, որովհետև չկա Ասադ, չկա միջազգային իրավունքի նորմերի տեսանկյունից, ինչպես որ Արման Թաթոյանի զեկույցներն են, չկա այդ տեսանկյունից վարվող հուժկու արտաքին քաղաքականություն, որը գոռում է աշխարհին, որ իմ հանդեպ, իմ դեմ կատարվում է մարդկության դեմ հանցագործություն, իմ պատմության դեմ իրականացվում է ոտնձգություն, իմ մշակութային ժառանգությունը ջնջվում է։ Եթե մենք այդպես չենք խոսում, սպասեք ոչ թե Սիրիա, այլ ավելի վատ, քան Սիրիա, որովհետև այստեղ չի լինում երաշխիք, երբ որ դու չես դիմադրում, որևէ կերպ չես դիմադրում։ Չի կա որևէ երաշխիք, որ այս ամբողջ process-ը, որ կարող է դառնալ մեծ տարածաշրջանային պատերազմ, ինքը կարող է դառնալ։ Ինքը շատ մեծ շանս կա, որ կդառնա մեծ տարածաշրջանային պատերազմ։ Իրանի և Չինաստանի և Ռուսաստանի դաշնության կողմից նաև համակարգված։ Մենք չգիտենք այդ ամբողջ պատկերը, բայց դրա նախանշանները ես տեսնում եմ այս քանի օրը։ Ապա մենք լինելու ենք համակենտրոնացման ճամբար որբ անտեր, որտեղ թուրքը երկու կողմից, վրացին էլ վերևից, ինքն է ջնջվելով իր վերջին մնացորդները, այն էլ է թուրքի ոտի տակ եսի միշտ դառնալու։ Բայց մենք ազգ ենք, իրանք չէ։ Ինչ գոյակցություն են տարօրինակ, ինչքան էլ մարդիկ կա, որ Վրաստանով չգիտեմ ինչ են ունում։ Մեզ ջնջելու են։ Չկա հայ, չկա հայկական հարց։ Այսպես ջնջվեց և սրբագրվեց Արևմտյան Հայաստանի պատմությունը։ Ամբողջ հայկական կոտորածի իմաստը Հայաստանը որպես այդպիսին վերացնելն է։ Թուրքի տրամաբանությամբ տիրապետելն էր ջրային
հանքային կարևոր իստոչնիկի ոնց է աղբյուրների եւ թույլ չտալու, որ որևէ ազգ ունենա հավակնություն։ Որևէ այլ ազգ։ Նույնը անում է հիմա ստեղ։ Եթե այդ process-ում ոչ մի հայ չմնաց, որտեղ ոչ ռուսը, ոչ պարսիկը Զանգեզուրել եթե մտնեն իբր կանգնել են, իրանք այնտեղ չեն գտնվում հային պաշտպանելու համար կամ հայոց սուվերենությունը։ Իրանց պետք են կոնկրետ կարիդորներ։ Իրանց պետք է կոնկրետ երթևեկություն, կոնկրետ որակի, որտեղ չկա ՆԱՏՕ-ի ներազդեցություն, իրանք այդ են վերցնելու։ Իրանք այդ են պաշտպանում, իրանք իրանց պետության շահն են պաշտպանում։ Այս 21-րդ դարն է, հասկանում եք, որտեղ մենք ուրիշ բան իրանց չենք ասում, մեր ազգը ոչ մի բան իրանց չի ասում, ուրիշ բան չի ասում։ Ու եթե մենք ջնջվենք, այս մեծ տարածաշրջանային կռվի վերջում լինի մեծ բանակցություն, բնականաբար առանց մեր մասնակցության։ Ես չգիտեմ այնտեղ ինչ-որ հայերի համար տեղ կտրամադրվի, թե չէ։ Առհասարակ քարտեզի վրա Հայաստան գրված կլինի, թե չէ։ Այդտեղ պետք է հայերը, որ 2018-ին փողոց եք փակել կամ սփյուռքահայ օջախներից, ինչ-որ այլ երկրների մայրաքաղաքներից գոռում եք, մենք ենք տերը մեր երկրի։ Տեր եղեք ձեր երկրին։ Ռուսին չեք սիրում, ռուսին ադու տեր եղի քո երկրին։ Ամերիկացուն չեք սիրում, ամերիկացուն ադու տեր եղի քո երկրին։ Օբշի, թուրք չեք սիրում, թուրքին ադու տեր եղեք ձեր երկրին։ Ինչն է ձեզ խանգարում։ Ես չեմ հասկանում, ապատյան չեմ հասկանում, չեմ ընդունում։ Քաղաքական դեակտիվիզացիան, ընդդիմության չեմ ընդունում։ Ինչ որ սկոյերտ ձեր կողմից չեմ ընդունում։ Միակ լեզուն, որ այսօր պետք է տարածաշրջանը եւ աշխարհը լսի, որպեսզի մենք հոկտեմբերին լիքը դիվիդենտներ քաղենք, դա վրեժի լեզուն է։ Մենակ վրեժը հասկանում, հատկապես մեծ մերձավոր արևելքը։ Արժանապատվություն դու կարող ես ունենալ թեկուզ դուշմանի աչքում, երբ որ դու настаиваешь на свои права։ Ու այս ազգի մեջ, որ այսքան սենց օրենքով գող, ընդ մի հատ չգիտեմ ինչ կալիբրի գեներալ, եսի ինչ կալիբրի դյադեր, այսքան ում լսենք ձեզնից որ մեկին, աշխարհը ձեր շուրջն ա ֆռում։ Բայց հենց գալիս է այդ խայտարակ նոյեմբերի 9-ի եզությունը համապատասխան լիդերների հետույքը մտցնելուն մի հատ բանվոտեցություն չեք ներգրավում, արա։ Թուրքական շկոլան ուսումնասիրեք Սիրիայում, ոնց է խախտել իր իսկ ստորագրած թղթերը։ Ու ռուսը չի կարում ապացուցի, որ այս ինչը խախտեցիր, այն ինչը խախտեցիր։ Տանում բերում են ծով, ծարավ։ Այդքան գող եք, չգիտեմ ինչեք, եսի ինչեք, գեսեմ ինչեք, դե արեք, արա։ Հազիվ ձեր թմերի ինչ-որ ետիմների լարեք իմ տելեգրամ կամ չգիտեմ ինչ-որ ապուշություն գրելու։ Դրանով դուք ձեզ պաշտպանված եք զգում, դյադեր։ Այդ է ձևը։ Ինքնահաստատվելու ձևը դա է, այդպես է։ Դուք ոնց կարաք արհամարեք տարածաշրջանային այս հնարավորությունների ողջ այս պալետը, ոնց կարաք։ Ոնց կարաք ձեզ բանի էշի տեղ դնեք, որ տիպը դե բան չեք կարա անեք ու չգիտեմ ինչ, այդպես չի, նո։ Դուք գիտեք ինչ չեք կարում անեք։ Դուք չեք կարողանում перешагнуть свое эго։ Դուք ձեր էգոների վրով չեք կարում քայլեք, տրորեք հանուն այրենիքի։ Եվ որ ես իմ քանի տարվա ինչ որ աննասունության պատճառով տոլի իրար հետ չեն խոսում։ Տոլեն մեկը ասում է ես ավելի լավ լիդեր եմ, քան են մյուսը։ Տոլեն մեկին մեկից առաջ է վազում, մեկին մյուսի տակ է փորում, դուք եք արա ավտորիտետ։ Դուք եք ավտորիտետ։ Ձեր ավտորիտետի ուղիղ պատկերը արտագաղթող կոտրված, այն որ դաժե ասում է, դե լավ դե Թուրքի հետ կապրեմ, այտենց բան ասող ժողովուրդն է, որին դու մեղադրում ես։ Դու հետ չես կարում խոսես, որովհետև դուք իրար հետ չեք կարում խոսեք։ Դուք մի հատ սև շենքում սթրված սևոց ետիմի, որ 91 թվից ի վեր արտագաղթացնում ու կոտորում է մեր երկիրը, չեք կարում իրա ծակը մտցնել, իրա անասուն լունատիկ սատելիտներով հանդերձ, ինչ-որ մի անդոն ինչ-որ մի գրզով պղծում են իմ պարլամենտը, որտեղ թափվել է Վազգե Սարգսյանի ու Կանոն Դեմիրճյանի արյուն,
Դուք ինչքանով եք ձայձ вообще։ Ինչ արժեք ունի ձեր ձայձությունը вообще։ Զարմանում եմ։ Ինչ եք մտածում։ Արժի անուն հայրենիքի տակտիկա փոխել։ Արժի մոռանալ ձեր էգոները։ Արժի ձեր թիմերի այն հավաքարարից մինչև չգիտեմ ինչ, բոլորին պա վերտիկալի ասել, մեկը մյուսի միքս մի կերեք, մեկը մյուսի վրա ոչինչ մի գրեք, մեկը մյուսի հետևից մեջքի դանակ մի խրեք։ Стоит ли Родина этого? Дядя Нерджан? Или не стоит? И если не стоит, խեք вообще մեյդան ընկնում։ Մասնա թողեք մեր մահով մեռնենք, էլի։ Դուք հասկանում եք, որ այն մեկ ու մեջ տրվող հույսի շողերը, որ մենք երբեմն բռնում ենք ձեր ինչ-որ ելույթներից կամ ձեր երթին կամ ձեր դեմքի արտահայտությունների նայելիս, ձեր նկարները տեսնելիս եւ այլն։ Այդ մեր համար նույն այս բանն է, waterboarding-ն է, այդ Ամերիկայի հատուկ ծառայությունները, որ Իրաքի Աբու Ղրայբում օգտագործում էին, նույն բանը, որ այս յետիմ Թավիշն է անում, բայց Թավիշը թուրք է։ Այդ որ մարդուն կապում են տախտակից, ու այսպես մտցնում է սառը ջրի մեջ, գլխի վայր այսպես խեղտվում է, մեկ էսենց հանում են ջրից մի 2 րոպե, որ չմեռնի։ Տանջանքի իմաստը էդ է։ Անընդհատ մարդուն բերես այդ սաստանիային, որ ինքը մտածի բոլոր ատրիբուտներով, էմոցիաների, ընկալումների, կատարյալ տերորի զգացողություն ստեղծի մարդու մեջ, նացիստական ճշգրտությամբ չափված տանջանքի մեթոդ է դա։ Ինքը այդ մի կտոր օքսիջենը, այդ մի կտոր թթվածինը, որ տենց խեղտվելուց, համարյա խեղտվելուց հետո որ շնչում է, իրան թվում է, որ հույս կա։ Սկզբում թվում է, որ պետք է մեռներ, հետո միանգամից թվում է, որ պետք է ապրի։ Այ հենց այդ պահին, որ ինքը մտածում է պետք է ապրի, թասուց մտցնում են ջրի մեջ։ Ոնց Թավիշն է այդ այնց անում մեզ։ Մեր երկիրը։ Ու շարունակում է անել, հատկապես Արցախին։ Ձեր այդ հույս տվողությունն էլ է դրանից։ Դուք էլ եք դրանով զբաղված, չի տարբերվում։ 3 տարի է տոլի գարունն է թեժրնելու, տոլի աշունն է թեժրնելու, տոլի պատերազմի ընթացքում թույլ չեք տալու, որ սա չգիտեմ ինչ անի, տոլի պատերազմի վերջում թույլ չեք տալու, որ սա եսիմ ինչ արի, տոլի պատերազմից հետո թույլ չեք տալու, տոլի արդեն 3 թուղթ ստորագրել է, այդ մի թղթից հետո թույլ չեք տալու, տոլի հիմա էլ այս մի թուղթը ստորագրելուց հետո թույլ չեք տալու, էլ թույլ տալը որն է։ Լավ է թույլ եք, լավ է տվել եք։ Լավ էլ թույլ եք, լավ էլ տվել եք։ Ու մեկը ոչ ձեր փողերով վիպնդրյոշ եղեք, ոչ ձեր հողերով, ոչ ձեր յանմ ունեցած ավտարից հետո, ոչ էլ ձեր յանմ թե անցած ճանապարհով, ոչ էլ ձեր հատկապես պագոններով, հատկապես։ Ոչ մեկը։ Ես ես նայեմ մասնագետ տարածաշրջանը ինչեր է կատարվում ու ինչեր կարան կանենք ու չի արվում, ոնց որ այսպես կապեն մի հատ տախտակ, ես գլխի վայս մտցնեն ջրի մեջ, որ ես մեռնեմ։ Ինչի ոչի բան չեք անում։ Քաղաք փոխես, երկիր փոխես չի օգնում, ասես մի հատ սաստանյա փոխեմ, բան կարող է պերսպեկտիվան փոխվի, կարող է ուրիշ ձև նայես, no։ Same shit, different են բանից։ Ամբողջ բոլորդ նույնն եք դառնում։ Ինչ արժի ձեր ավտարից հետը, եթե այսպես ընտիր հնարավորություններ բաց եք թողնում, ու մենք լիարժեք իրավունք ունենք այդ հնարավորությունները իշամեզ օգտագործելու։ Ոնց կարելի է։ Ընդդիմադիր դաշտ, ոնց կարելի է, այս կապ բարակչական դուք չեք պատկերացնում, ես ինչ էմոցիաների մեջ եմ ընկնում, եւ որ տեսնում եմ այդ չասեք, որ ես եմ էմոցիոնալ, ես ադեկվատ եմ, դուք չեք ադեկվատ։ Իմ էմոցիաները համապատասխանում են այն վտանգի չափերին, որը ես տեսնում եմ, որ գալիս է մեր ազգի գլխին։ Ոչ թե ձեր չափերին, ոչ թե ձեր գրածի չափերին, no։ Ես որ տեսնում եմ ձեր պարակչական ստատուսները, իրար դեմ թարախ բաները, բամբասանքները, եսիմ ինչերը, ես տեսնում եմ սողացող ցեղասպանություն, ոնց որ Արցախի պատերազմից առաջ։ Ձեր չհամախմբվելը, միասնական ցույց չանելը, ամեն կուսակցություն ինքն իր չգիտեմ ինչ երևակայելը եւ այլն։ Ես տեսնում եմ կոտորած, ձեր այդ ստատուսներից, ձեր այդ պահվածքից, ես տեսնում եմ կոտորած, դրա համար է իմ մոտ էմոցիա առաջանում։ Որովհետև անասունը մենակ կարա, տեսնի կոտորածը գալիս է ու իրան օքեյ է լինի։ Դուք բոլորդ առաջնային խնդիր ունեք, որպես էլիտա, հուշկու կանգնելու
Հայաստանի շահերից բխող տեսլական ներկայացնելու ռուսին էլ, պարսիկին էլ, ամերիկացին էլ, թուրքին էլ շատ բաներ է փոխվելու տարածաշրջանում ու շատ ակտիվ ձևով։ Եթե մենք թույլ տանք մեր ֆիզիկական բնաջնջումը, ապա բնաջնջվելու է քարտեզի երեսից իսպ վերանալու է Հայաստան հասկացությունը։ Ու ձեր անասուն էգոները, հանեք գցեք ձեր զիբիլի վեդրոները, զիբիլը չէ, վառեք այդ ձեր էգոները։ Ու մի ինքներդ ձեզ փոփեք, որ տիպը Տոնոյանին բանին բռնեցին պատրոն դավոյին, որտեվ փող պետք է վերևները կիսվեն, չէին կիսվել դրա համար էր, ինչով սենց լավ էլ լուրջ չեք տեսնում, բան են անում, սապաստավլյայոտ приятно и с полезным։ Հա էլ այդ գործը կա, որ օրերին են հանում այդ գործերով շոուներ սարքում, այն օրերին, որ թուղթ է պատրաստվում, պետք է ստորագրվի, որ օրերին են իմեջերը փակում։ Այն օրերին, երբ որ կամ պատերազմ է գալու, ռազմական գործողություններ ալինելու, նոր դիրքեր են Հայաստանում վերցնելու, կամ էլ նոր դավաճանական թուղթ է ստորագրվում։ Չսովորեցիք, ասենք 3 տարի առաջ լայվ է անում, վրես խնդում եք, ասում եք խի ասենց բաներ խոսում, մեր երկրին ով պետք է կպնի։ Ձեր աշկով հիմա այդ սաղ տեսակ կատարվել է, էլի է կատարվում։ Հիմա ինչն է ձեր արդարացումը։ What's the excuse now։ Ուզում է դաշնակցություն լինի, ուզում է պատիվ ունեմ դաշինք լինի, ուզում է Հայաստան դաշինք լինի։ What is your excuse now։ Գեներալներ ջան, what is your excuse now։ Թեկուզ Տոնոյանը, թեկուզ Օնիկը, թեկուզ մյուսը։ Որտեղ է ձեր արդարացումը։ Вообще ինչ հասկացություն է տղամարդու արդարացում հասկացությունը, ինչից եք արդարանում։ Հայրենիքը փրկեք, սաղ կմաքրվի։ Սաղը իրար միացեք։ Քիչ է այս ազգը, սաղը քիչ եք։ Ոչ սև ենք, ոչ սպիտակ ենք, ոչ եսիմ ինչ ենք, այ թուրք անասուն մունդարի եթիմ հայվանն է, ինչ եք սաղ չպրկվել, կպրճկվել այդ անասունի արտակնոցից։ Ուրիշ տեղ չկա Հայաստանում, այ քեզ բան։ В общем, այս ամտահոգություններս, դրա համար չեմ ուզում ոչ մի գեոկաղաքական լայվ, որովհետև the more I see the opportunities, ինչքան շատ եմ տեսնում ինչ հնարավորություններ կա, ու որ սս կորում է, դարդից մեռնում եմ ժողովուրդ ջան, hot and cold եմ ելնում էլի այսպես, waterboarding ոնց որ ինձ անելուց էլ եմ։ Ու այդ ազնիվ չի էլի ձյաձերի կողմից։ Այսքանը, ու քանի որ Հայաստանի դեմ կրկին դավաճանական դիվերսիա է պատրաստվում, մեջերս հարցակման տակ են, կիսվեք լայվովս, եթե ձեզ դժվար չի։ Այսքանը, շատ մերսի ձեզ, հաջողություն։